Փետրվարի 4-ից 10-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին Մարիա քաղաքում։ Արդյունքում ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 225 տրանսպորտային միջոց, որոնցից 26-ի վարորդները եղել են ոչ-սթափ վիճակում, իսկ մնացածը համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ Հայտնաբերվել է Արչևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտումով 53 մեքենա։ Նույն ժամանակահատվածում մարզերում ուժեղացված ծառայություն իրականացրին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները։ Ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 94 մեքենա, որոնցից 68-ի վարորդները եղել են ոչ-սթափ վիճակում։ Հայտնաբերվել է նաև ժամկետն անցապա պայմանագրով երթևեկող 15 հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ 190 մեքենա։ Վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը կազմվել նաև 6 վարորդի նկատմամբ երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։